Այսօր այստեղ եւ հենց այս պահին կմիավորվեն երկու սիրող սրտեր։ Երկու ճակատագրեր, որոնց ամուր թելով կապեց երաժշտությունը։ Անին եւ Էդգարին միացրեց նորին մեծություն՝ երաժշտություն։ Երեկանում ուզում եմ խոստովանել Անին, քեզ հետ անցկացրած յուրաքանչյուր օրը ցան հենց։ Դոկտորին ես շատ հավստահ եմ։ Բաշտելի իմեջ։ Մենք միասին շատ երկար եւ ծառ ճանապարհ ենք անցել։ Խոստանում եմ լինել հոգատար եւ սիրող կին։ Պատրաստել քեզ համար ամենահամեղ ողջը։ Խոստանում եմ նաեւ, որ ազատ ժամանակ չեմ դրամատրի տուն մաքրելուն, այլ քեզ է զբաղվելու։ Այսօր էլ խոսք եմ տալիս։ Քեզ համար կգնեմ ամենանորացված Ոժե քուլը որ արագ մաքրես տները եւ ժամանակ դրամատրես ինձ հետ վիլնայելու։ Ես երջանիկ եմ, որ դու կաս իմ կյանքում։ Ես սիրում եմ քեզ իմ բարի, իմ ամենա Էդայ։ See you.